Մեծ եղեռնից մեկ դար հետո Արցախի մայրաքաղաքում հուշարձան է վերխոյանում։ Այն հիշատակ, հույս, հավատ ու պայքար է խորհրդանշում։ Կարմիր տուֆի ֆոնին սզնեքի սպիտակ մարմարով է պատվել զանգակատունը։ Ներքուստ խաչաձև կամարակապ բացվածքներով հորինվածք ավարտում է գմբեթով, ունի սլացիկ բարձրությամբ լուծում։ Մասնավոր հանգանակություններով ու պետական միջոցներով է կյանքի կոչվում ծրագիրը, դրան նաև տարբեր հիմնարկներից են մասնակցել, հանգամանքը ժողովրդի միասնականության գաղափարն ունի։ Մայրաքաղաքում վերջապես մենք ունենանք մի հուշակոթող, որը կհավերժացնի այնտեղ զոհերի հիշատակը, և առաջիկա օրերին մենք համաժողովրդական այցով կներկայանանք այս սրբավայր և մեր հարգանքի տուրքը կմատուցենք։ Մենք մեր հարգանքի խոնարհումի թուրքն ենք մատուցում եղեռնում զոհված մեր բոլոր նահատակների առջև։ Հահակագնեցվեց խաչ, որը պիտի պահապան լինի մեր բոլոր հոգիների նահատակ, և պիտի նաև ինչու՞ չէ հովանի լինի մեր քաղաքին, Ստեփանակերտին, Արցախին։ Տարածքի բարեկարգման ու զանգի տեղադրման աշխատանքներից հետո զանգակատունը պատրաստ է լինելու հիշատակի արարողությունների համար։ Մոտ 2 մետր երկարությամբ խաչը շինարարները հաջողությամբ են տեղադրել։ Այն հայարակելական եկեղեցու Արցախի թեմի սպասավորներն են օրհնում։ Մնում է իր անմիջապես տակը սալապատենք և կվերջացնենք։ Կտեղադրվի նաև տապանաքարը, որը շատ յուրօրինակ տապանաքար է իր չափերով։ Ի դեպ, շինարարները կյանքի են կոչել ճարտարապետի մտահղացումը։ Պարույս Սևակի եռաձայն պատարակ պոեմից հատվածն արդեն պատկերված է ուշապատին։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, Հովիկ Առաքելյան, այսօր։